Նախ ակարդիմ ասով կասեք խորհրդի նիստի օրակարգը որն է լինելու։ Խմբակցության կողմից, Բարգավաճ Հայաստան խմբակցության կողմից դիմվել է ազգային ժողով նիստ հրավիրելու առաջարկով, հիմա խորհրդի նիստում դա կքննարկի։ Եկ մի հարցն է օրակարգը, այո, ստացված Ստեղծված իրավիճակը կարող է հանգեցնել այսպես ասած ընտրությունները չեղել համարվում։ Նման հարց այս պահին չի քննարկվում, որտեղ կա շատ ավելի կարևոր հարց, որը որ արագ լուծման եւ արձագանքման կարիք է տեսնում։ Որն է։ Ստեղծված իրավիճակը սև լճի կողքը եւ հնարավոր լուծումները։ Եվ այս պահին անելիքները որոնք են։ Այս պահին արդեն փաստաթղթերը մուտք են արվում ՀԱՊԿ համապատասխան հողովակներով Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես դիմել է ՀԱՊԿ, ինչպես նաև վարչապետ Փաշինյանը դիմել է Ռուսաստանի Դաշնության նախագահին, փող օգնության պայմանագրի, փող համագործակցության պայմանագրի շրջանակներում նաև ռազմական օգնության հարցով։ Պարզվում է, հնարավոր է ասել, որ Ադրբեջանը մեզ պատերազմի հետարել։ Ոչ, նման բան այս պահին ասել չի կարելի։ Եվ խորհուրդ չեմ տալիս։ Բայց իրենք մտել են Հայաստան։ Ես կրկնում եմ նման բան հիմա ասել չի կարելի, որովհետև սկսենք նրանից, որ որևիցե կրակոց, որևիցե ընդհանրում այս պահին չի եղել եւ տարբեր տեղաշարժեր այնուամենայնիվ տեղի են ունենում հնդածից նաեւ այնտեղ եւ այս պահին նման հայտարարություն անելը անընդունելի է։ Բայց Հայաստանի սուվերեն տարածքի հետ կապված այո խնդիր կա, որի հետ կապված մենք դիմել ենք մեր ռազմական դաշնակցին, որի հետ ունենք պայմանագիր, ինչպես նաև ՀԱՊԿ։ Ինչպես կարող ենք դուք ՀԱՊԿ-ից, ինչ այսինքն դիմել եք, որ ինչ լինի ձեր։ ՀԱՊԿ-ը ինչ պետք է անի։ Սա ՀԱՊԿ տարածքի համարվում եւ ՀԱՊԿ-ի արձագանքը, կարծում եմ, արձագանք թե քայլեր։ Արձագանք քայլեր կախված իրավիճակից, նաև տեսեք, օրինակ 3 իրավիճակը այլ էր, մի քանի ժամ առաջ իրավիճակը այլ էր, օրինակ 3 մենք սպասում էինք, որ ադրբեջանական զորքերը դուրս կգան եւ հետ կգնան եւ դրա հետ կապված նաեւ քննարկումներ, խոսակցություններ եւ փոխհամաձայնություններ կային ձեռքբերված, այսօր տեսնում ենք, որ տեղաշարժ չկա, ուստի դրանից ելնելով նաեւ ես արդեն նշեցի, որ վարչապետը դիմել է Ռուսաստանի Դաշնության նախագահին մեր պայմանագրի շրջանակներում օգնության հարցով։ Այսքանը խորհրդի նիստից հետո կշարունակենք։